Մարտի 3-ին ԴՀԿ Լոռու մարզային բաժնից նամակ ստացա։ Գնացի ԴՀԿ պարզելու, թե մուծելու այդ տուգանքը, փաստորեն այնտեղ պարզեցի, որ հոգուդ ռեկտորի պիտի մուծեմ 100,000-ից ավելի գումար, այսինքն 90,000 որպես փոխհատուցում բարոյական վնասի, և ԴՀԿ ծառայությունների համար 10,000 և պետուրքի համար 800 դրամ։ ԴՀԿ ծառայությունից ինձ ասա, և միաժամանակ պարզեցի, որ իմ շարժական և անշարժ ողջ գույքի վրա կալանք է դրված, այսինքն ես չեմ կարող որևէ գործարք կատարել կապված իմ գույքերի հետ։ Բնականաբար ես չունեմ շարժական գույք, միայն ունեմ անշարժ գույք, այսինքն իմ բնակարանն է, ոչ թե իմ, այլ մեր բնակարանն է, որտեղ ես ապրում եմ իմ երկու հաշմանդամի, որդուս և առաջին կարգի հաշմանդամ քրոջս հետ։ ԴՀԿ-ից ինձ ասացին, որ ես պարտավոր եմ այդ գումարը վճարել, հակառակ դեպքում կալանք կդնեն իմ ամբողջ աշխատավարձի վրա։ Փաստորեն ԴՀԿ-ն արդեն գրություն էր ստացել դատարանից, որով և վճիրը ի կատարերացում, իսկ վճռաբեկ դատարանի որոշմամբ ես համարվել էի զրպարտիչ, զրպարտել էի ռեկտոր Գուրգեն Խաչատրյանին։ Փաստորեն դատարանը, Հայաստանի բոլոր դատարանները գտան, որ ես զրպարտիչ եմ։ Ժողովուրդը մի լավ խոսք ունի, ինչպես ասում են, սելը ճռալու տեղ սելվորն է ճռում։ Ռեկտոր Խաչատրյանը օրենսդրական կոպիտ խախտումներ է կատարել, որոնց վերաբերյալ գոյություն ունի ակտ կայացրած աշխատանքի պետական տեսչության կողմից, սակայն ռեկտորը որևէ պատասխանատվության չենթարկվեց։ Դատավոր Երիցյանը վճիր կայացնելով այն մասին, որ ես զրպարտիչ եմ, մոռացավ, որ ես հակնդեմ հայց էի ներկայացրել, որով պահանջել էի ռեկտոր Խաչատրյանին պատասխանատվության ենթարկել այն բանի համար, որ ինձ, իր դասախոսին և կնոջը անասուն էր անվանել։ Ստացվում է, որ մեր երկրում հասարակ մարդը արժանապատվություն, իրավունք չունի ունենալու արժանապատվություն, այսինքն պաշտոնատար անձինք ազատ ձևով կարող են վիրավորել մարդկանց, իսկ հասարակ մարդը ոչ մի կերպ չի կարող պաշտպանել իր իրավունքները, քանի որ գոյություն ունի մի ակնհայտ փաստ. դատարանները հասարակ մարդկանց համար չեն, դրանք պաշտպանում են միայն ղեկավար ու պաշտոնատար անձանց շահերը։ Դա նշանակ այս ապուշագույն գործը թույլ տվեք այդպես անվանել, և այս վճիրը բողոքարկելու եմ եվրոպական դատարան, թող մեր երկիրը խայտառակ լինի, թող ամբողջ աշխարհում իմանան, թե ինչ փտած դատական համակարգ գոյություն ունի Հայաստանում։ Միաժամանակ ուզում եմ ասել, որ այս գործի շրջանակներում դատավոր Երիցյանի կողմից կատարված բազմաթիվ օրենսդրական խախտումների, դատավարական խախտումների մասին մղոքներ հղեցի մարդու իրավունքների պաշտպանին, արդարադատության խորհուրդ, արդարադատության նախարարություն։ Մարդու իրավունքների պաշտպանը, գտնելով, որ հիմքերը լիովին բավարար են դատավորին կարգապահական տուժի ենթարկելու համար, հաղորդում տվեց արդարադատության խորհրդին։ Ստացվում է, որ ես գուցեև ես չեմ հասկանում, թե որոնք են բավարար հիմքերը դատավորին պատասխանատվության ենթարկելու համար, միթե մարդու իրավունքների պաշտպանն էլ այդքանը չէր հասկանում։ Այդ դեպքում հարց է ծագում, ինչով է պայմանավորված արդարադատության խորհրդի այսպիսի մեծահոգի վերաբերմունքը դատավորների հանդեպ։ Դե եթե մեր դատարանները գտնում են, որ Հայաստանում ռեկտորը կարող է իր աշխատողին, իր դասախոսին անասուն անվանել և որևէ պատասխանատվության չենթարկվել, և դասախոսը կարող է բացահայտել ռեկտորի անօրինական գործունեությունը աշխատանքային, ի ցույց դնել ամբողջ աշխարհի առաջ, թե ինչպես են ավոտնահարում մարդկանց սահմանադրական օրենսդրական իրավունքները, և դանք ապացուցվեն կայացված ակտերով աշխատանքի տեսչության կողմից, բայց միևնույն է, անգամ այդ ակտերը բավարար չլինեն ապացուցելու, որ դասախոսը զրպարտիչ չէ և նրան զրպարտիչ համարեն, ապա թող երևա մեր երկրի իրական պատկերը, թող երևա, որ մեր մարդը, հասարակ մարդը մեր երկրում ամենանվաստացված ու ամենաստորացված վիճակում է գտնվում։ Վերջում ուզում եմ հավելել, ես ամաչում եմ, որ
հայ եմ։ Ես ամաչում եմ, որ մի երկրի քաղաքացին եմ, որի քաղաքացին են ռեկտոր Խաչատրյանը եւ Սերգո Երիցյանի նման անօրեն ու օրինախաղ դատավորը։